Շատերին թվում է թե պատերազմը վերջացավ այս չարաբաստիկ համաձայնագրով։ Բայց իրականում դա այդպես չէ։ Միգուցե ճակատամարտը վերջացավ, բայց պատերազմը շարունակվում է։ Ինչ ձևով ես չէ չեմ կարող ասել։ Մի քանի օր առաջ ես զորամասի հրավերով գնացի դիրքեր առաջնագից հանդիպելու զինվորների հետ, նրանց տեսնելու, խոսելու, ինչ-որտեղ երին ոգե շնչելու։ Եվ տպավորություններս այդպես էլ սպասում էի, որ ցնցող պետք է լինեն։ Զարմանալի հակասությունների մի ամբողջականություն, ինչպես մեր պատմությունը, մեր ամբողջ պատմությունը։ Շատ մեծ տպավորություններ ստացա։ Հանդիպեցի հերոսության, որը հակել էր համեստության մի զգեստ, այսինքն հերոսությունն ու համեստությունը, հերոսությունն ու խոնարհությունն իրար հետ այդպես ես երբեք չեմ տեսել։ Շատերին թվում է, թե ռուս խաղաղապահները, որ եկել են Ռուսաստանից, նրանով բոլոր հարցերը լուծված են, բայց իրականում դա այդպես չէ։ Երբ ասում ես, գիտես ինչ կա, մերոնք դիրքերը դեռ պահում են, առաջնագծում մեր զինվորներն են, մեր բանակն է կանգնած, ասում են, բա այդ ո՞նց այդպես եղավ, բայց չէ՞ որ ռուսներն եկել են, ամեն ինչ որոշված է, ամեն ինչ լուծված է։ Շատերը չեն հասկանում, որ այդ փաստաթղթից մինչև կյանք բավական երկար ճանապարհ է։ Այդ խոսքերը մինչև դառնում են գործ, երկար ճանապարհ է անցնում, ժամանակ է անցնում։ Շատերը երևի չգիտեն, որ հենց այդ ստորագրման պահից առաջ ու հետո եղել են շատ ուժեղ կռիվներ, մերոնք ճակատամարտ են տվել, անձնազոհաբար կռվել են, զոհեր են տվել, բայց այդ գիծը պաշտպանել են, որովհետև հակառակորդն ուզել է այն ու ամենայնիվ հնարավորինս առաջացնել, հնարավորինս, թեկուզ մի քանի մետր, մի քանի հարյուր մետր, մի քանի կիլոմետր պոկել, իսկ մերոնք կանգնել են, կանգնել են և այդ գիծը պահել են, շատ լավ հասկանալով, որ իրենցից հետո հայրենիքն է ստրատեգիական նշանակության շատ կարևոր մի ճանապարհ։ Այդ գիտակցությամբ կանգնել են ու մինչ օրս կանգնած են։ Եվ այդ հերոսության հետ հանդիպելով միաժամանակ ինձ շատ տխրեցրեց ու ցավ պատճառեց այն փաստը, այն հանգամանքը, որ նրանք կարծես իրենց մոռացված են զգում, այնինչ նրանք ամենակարևորն են այսօր մեր կյանքում։ Այսօր մենք ամբողջությամբ տրվել ենք քաղաքական կյանքին, իշխանապողություն են ուզում, էս են ուզում, էն ես ուզում, ատելությունը սկսել է իշխել մարդկանց մեջ, գոռում են, գորգորում, և ես ամեն ինչի մեջ մոռացված են հենց այդ տղաները, որոնք կանգնած են ու պաշտպանում են մեր դիրքը։ Մենք երևի չենք հասկանում, որ մեր կյանքի իսկական երաշխավորները նրանք են, մեր զինվորներն են, որոնք կանգնած են, և իրենք տեսնում են, թե ինչ է ստեղ կատարվում։ Իրենք շատ լավ տեսնում են ինչ է կատարվում, և իրենք ինչ որտեղ վիրավորված են։ Մի բան են ինձ բոլորն ասում, եթե այդքան ուժ ունեն հատկապես երիտասարդները միտինգների գնալու, այնքան կուզեիք, որ մի 15-ով գային մեզ օգնեին այստեղ, շատ գործ կանելու, կրակել չգիտեն ոչինչ, փոստող փորեն, խրամատ փորեն, համ կրակում են, համ խրամատ են փորում, դու գիտեք ինչ է նշանակում օրեր, տասնյակ օրեր շարունակ ապրել հողի մեջ, խրամատների մեջ, բլինդաժների մեջ, ինչ է նշանակում ձենքը ձեռքին 2-3 օր անձրևի տակ կանգնել և առաջնադիրքը պահել, պատերազմել, կրակել, հաց ուտել, ծխել, սուրճ խմել, այդ ամեն ինչում անձրևի տակ, ծրտի մեջ, բայց չէ որ նրանք օգնության կարիք ունեն, նրանք տոկում են, կռվում են, այդ ամեն ինչն անում են, բայց իրավունք չունեն իրենք մոռացված լինելու։ Սա էր իմ վրա շատ ազդում, ինձ վրա իսկապես դա ազդում էր։ Եվ ես ասում եմ, դուք մոռացված չեք, նրանք ձեզ հիշում են, աղջիկները ձեզ սպասում են, բայց ուր են այդ սրտիկները, հիշում եք պատերազմի սկզբից ինչ սրտիկներ էին գնում, նամակներ էին գնում, ինչու անկած մոռացանք։ Բայց իրենք կանգնած են, հետ չեն գնացել, իրենք կանգնած են, թշնամին եկել, հարցակվել, ինչքան հնարավոր է գրավել է, մերոնք կանգնել են այդպես և չեն թողնում այդ դիրքը, իրենք իսկական հերոսներ են։ Գիտեք ինչքան խելոք են իրենք, բոլորից խելոք իրենք են։ Եվ քաղաքականությունից խոսեցինք, և այսօրվա իրավիճակներից խոսեցինք, և այս միտինգներից խոսեցինք, բոլորից խելոք են խոսում։ Բացի այն, որ կային բարձագույն կրթություն ստացածներ, բայց նաև արդեն կային կյանքի կրթություն ստացածներ, բոլոր տարիքի տղաները կային, նրանք բոլորը իմ զավակներն են, բոլորը իմ եղբայրներն են, 1-2 իմ տարիքի են, մեծ են տարիքով, ինձնից մեծն էլ կար, բայց երիտասարդներ կա, ինչքան խելոք էին խոսում, ինչքան համով էին կատակում, դու գիտեք ինչքան կատակներ կան, ինչ կատակներ ինձ պատմում, ինչեր պատմեցին, բոլոր բլինդաժները, որ գնում էին, ինձ հյուրասիրում էին սուրճ, թե ինչ-որ, ամեն մեկ ուզում էր ինչ-որ մի բան հյուրասիրել, ամեն մեկը ցույց էր տալիս իր կյանքը, որով ինքը ապրում է այդ փոսի մեջ, թշնամու առաջ, ի դեպ ասեմ, թշնամի մի քանի հարյուր մետր է հեռու, շատ հեռու չի,
կանգնած են իր առաջը եւ նա գիտի հերիք է ինքը 2-3 մետր ես կողմ գնա նրան գալու են առաջ անմիջապես ինքը չի ուզում գա որովհետեւ հրաշալի գյուղը չի ուզում թողնի որովհետեւ եթե հետ գնաց ինքը ճանապարհը փակվեց վերջ հայերը չեն գնա այնտեղ ապրելու ինքը գիտակցելով դա կանգնում եւ նրանց մեջ գիտեք ինչ տղաներ կան որը չասեմ տնից համարյա փախել է որը հազար անգամ բանակից ազատված ասենք իր տեսողության համար այսօր նրանց ծնողներին տեսա ինչ հպարտություն Այն ամենայնիվ գնացել եւ կռվում է այնտեղ։ Զենքով չես կարող հետ բերել, ասում ես հետ չեմ գա։ Ես չեմ գա, որովհետեւ իր ընկերը այնտեղ զոհվեց։ Ընկեր կորցեց այնտեղ։ Նրանց ընկերությունն ուրիշ ընկերություն է։ Նրանք կանգնած են մահվան առջև։ Եվ մահվան առջև կյանքը այլ երանգներ է ստանում, այլ կերպ է իմաստավորվում։ Նրանց ուրախությունն ուրիշ ուրախություն է։ Նրանց մի փոքրիկ հաց ուտելը ուրիշ է։ Իրենց սուրճ խմելն ուրիշ է, իրենց կատակը ամեն ինչ իրենց մեջ ընկերություն ուրիշ է։ Իսկական ընկերը նրա համար նա է, որ իրեն մահվան ճիրաններից անում է դուրս։ Նրա համար իր կողքի ընկերը ինչպիսին է լինել բնավորությամբ իր գլխին տեղ ունի, ինչպես իրենք ասում են։ Նրա համար իրենք շեչ են սիրում, իրար պաշտում են։ Կյանքի իսկական ընկերներն են մահվան դեմ կռիվ տվող, եւ նրանք են մեր կյանքը պահում, նրանք են մեզ օգնում, նրանք են մեր փրկողները, նրանք են ասում նորից մեր երաշխավորը մեր կյանքի։ Եվ այսօր նրանք մոռացված են, ես դա չի կարողանում հասկանալ։ Չեն էլ շատ բան ուզում, ոչ չէ չեն պահանջում։ Մեկը ասեց, ինչ լավ բան կասեք Երևանից, խնդրում եմ մի լավ բան ասեք, մի լավ բան, ուրիշ ոչինչ մի ասեք։ Ինչ ասեց, սիրտս կտոր տորավ, ասացի ինքն սիրունաշուն է Երևանում։ Ինչ ասեի ուրիշ։ Ինձ լավ են մեկնաբանում քաղաքական իրադարձությունները, չմտածեք թե իրենք չեն հասկանում։ Ուղղակի իրենք հեռվից են նայում։ Իրանք վերևից են տեսնում, բայց վերևից բազմոցմենի մեջ չեն իրենք։ Իրանք զենքը ձեռքին թշնամ առաջ կանգնած վերևից այդ աներևակայելի սիրուն բնության մեջ տեսնում են այդ ամեն ինչը։ Բաներ կա, որի մասին շատ կուզեի խոսել, բայց երևի իրավունք չունեմ, ճիշտ չի խոսել։ Բաներ կան, որոնք կարող եմ ասել, բայց հարց եմ տալիս ինձ ինչու ասել։ Ինչու ասել, եթե հոգեպես պիտի վնասեմ մարդկանց։ Եթե ասածս պիտի բարուն չծառայի, մի որևէ լավ բան չբերի։ Ես շատ կուզեի, որ մենք իսկապես մտածենք, որ շատ ավելի կարևոր խնդիրներ ունենք մեր առջև լուծելու։ Դրաներ, որոնք կանգնած են առաջնագծում, նրանք մոռացվելու իրավունք չունեն։ Մեր ուշք ու միտք այնտեղ պետք է լինի։ Ինչով կարող ենք օգնենք եւ առաջի հերթին օգնենք պինդ լինելով, որովհետեւ նրանք կռվում են եւ նրանց համար սարսափելի մեծ վնասվածք է, երբ գիտեն իրենց թիկունքը կոտրված է։ Ում համար եմ կռվում, ինչու եմ կռվում։ Մենք սա իրավունքը չունենք։ Մենք նաեւ պետք է հասկանանք, որ մենք ունենք գերեվարված տղաներ, երիտասարդներ ունենք, որոնք շատ լուրջ խնդիր են, որոնցով պետք է անպայման զբաղվել։ Ես մտածում եմ, որ մենք պետք է այսօր մեր ամբողջ ուշադրությունը կենտրոնացնենք շատ կարևոր հարցերի շուրջ։ Ես դժվարանում եմ ինչ-որ կոչով հանդես գալ, ինձ շատ դժվար է այս պահին։ Ես ավելի հակված եմ ներկայացնել նրանց խոսքը։ Նրանց խոսքը սահմանից, առաջնադիրքից բերել է ստեղ մարդկանց ասելու համար, որ մի մոռացեք նրանց։ Չի կարելի լքել նրանց, իրենք իրենց լքված են զգում։ Այդ լքվելուց հետո մի ուրիշ քայլ կա, ավելի վտանգավոր բարոյա լքված կարող է լինել։ Պարկ աստծո, իրենք ուժեղ են, պինդ են։ Ասում շատերի զենքով չես կարող բերել, այնպես են կանգնած, կարչել են, լավ իմաստով կանգնել են, ամուր պինդ։ Նրանք են մեզ պահում, նրանք են պատմությունը կերտում, նրանք են մեր անունը բարձր պահում, հասկանալով կամ առանց հասկանալով, ես չգիտեմ, ինչպես Նժդեհն ասում է, իսկական հերոսը չգիտի, որ ինքը հերոս է, եւ իրենք երևի չգիտեն, որ հերոսներ են, բայց մենք ո՞ գիտենք, բայց մենք ո՞նց ենք հերոսներին մոռանում, որ իրավունքով։ Եվ խոսքս ուզում եմ ուղղել հատկապես երիտասարդ տղաներին, որոնք ամբողջ էներգիան կարող է այսպես դուրս անեն միտինգների բանի համար։ Հիշեք նաև նրանց, նրանք էլ են ասում։ Ես նրանց խոսքն եմ բերում, եթե այդքան ուժ ունեք, երանդ ունեք, ավիոն ունեք, միգուցե գաք մեզ օգնեք։ Այնտեղ ինքան բան կանելու, ինքան օգնելու բան կա։ Իհարկե նաև մի զարմանալի հանդիպում եղավ, հանդիպեցի տղայիս դիրքերում։ Ու կարծեմ նախավերջին առաջնադիրքն էր, որտեղ ինքն էլ չգիտեր, անակնկալ էր իր համար, արդեն համարյա մթնում էր, երբ իրեն տեսա, ինձ ինքը հերմից տեսա, ազելով մոտեցա, այնպես գրկախառնվեց ինքը, էլի շատ հակասական հույզեր, տրամադրություններ, որ ես դժվարանալու եմ բացատրել, ներկայացնել չեմ կարողանում։ Գիտեք, ես որ տղայիս մոտ միշտ ինձ շատ զգաստ եմ պահել, ես իրեն տեսնում եմ, միշտ զգաստանում եմ, որոշակի տարիքից ստաց պատանեկությունից ես փորձել եմ, մենք իրար հետ շատ ջերմ ենք, բայց նաև զգաստ։ Երևի իմ մեղքն է,
որ չեմ կարողացել, չեմ կարողանում մեր զգացումները արտահայտել անգամ այդ պարագայում ի տեսակ։ Ես հիշում եմ շատ կարևոր շարֆ ունեի տակ, դա փոխանցեցի իրեն շատ լավ էր, որովհետև գիտեմ ինքը մի քիչ այստեղից ավելի շատ է մրսում։ Նստեցինք, զրուցեցինք իրենց բլինդաժում, իրենց բլինդաժը իրենք մի քիչ VIP էին անգամ սարքել այնտեղ, կարծես կամին կար, անկարելի շատ շատ գեղեցիկ էր այդպես։ Ինչքան ժամանակ շատ չկար, մի քանի րոպե նստեցինք, խոսեցինք։ Այդ պահին, այդ մի քանի րոպեում չես կարող ընտրել այնքան բան կասելու եւ թարսիպես չես ասում այն, ինչ որ պիտի ասես։ Մենք պարզ է չկարողացանք ասել երևի ամենակարևորը։ Ոնց են տնեցիք, լավ են, քեզ սպասում են բոլորը, այսպիսի բաներ։ Մյուսներն էլ, բայց բոլորին հարցում էի, ով ինչ ունի հատուկ փոխանցելու, ասեք, որ լավ ենք, պինդ ենք, այդ փոխանցեք։ Այնտեղ զարմանալի մի զգացում ունեցա, կարծես բոլոր զավակներս լինեին։ Ես չեմ կարող բացատրել, ես չեմ կարողանում գտնել խոսքեր, որ դա համոզիչ ասեմ, որ չմտածեն սա ինչ որ այդպես բանաստեղծական մի արտահայտություն է, բայց այդպեսի մի զգացում ունեցա։ Սրանք մի մեծ ընտանիքի զավակներ են, որոնք ամբողջ ուժով, իրենց հերոսությամբ, նվիրվածությամբ պահում են մեզ, մեր հողը, եւ դրանք սովորական հենց այնպես բառեր չեն։ Երևի իրենք են հասկանում ինչ է հայրենիք, իրենք են երևի հասկանում, թե ինչ է կյանքը, իրենք մեզնից լավ են հասկանում դա։ Կեցեն եւ ապրեն իրենք, Աստված պահապան իրենց, Աստված բոլորիս պահապան։